Ge u mote sino çe gokur mi ara yeşim varal kosaroçke kosaroçke garik gokur yeşim varal hreçte hartuke mi atsas thogen es ture qtanes qtas şefin qases çaponakan takavorakan entaniki tura vor es terov inzi qtarti u dni takavorakan seghani vor darnas irants takavorutyan jarangortu. Գոքոր, եթե ուզում ես ինձանից ազատվես, տենց էլ ասա։ Ես ուրիշ ձևով ինձ վնաս կտամ։ Մենակ ես թերով ինձ մի ուղարկի դևի մոտ։ Իմա, վա, սինու։ Ասումա, արանը ոպշմ։ Ես ով արաս արոչկես վարեն։ Օրենքով դուք 15 րոպեն պետքա չորացած լինեք։ Ես մի հատ գնում եմ բուֆետ։ Ձեզ այնց հենց մեկը շուտ չորանա, կգակիս տեղյակ կպայք։ Ցնդել եմ արդեն նասկիների հետ եմ խոսում։ Շեֆ ջան, մոտիկ մարդ է եկել։ Ասա ռույլ լինեմ, հիմա հարմար չի խոսան։ Բարև ձեզ։ Շեֆ ջան, կարամ ներս գամ։ Թուրը ձեր համար եմ վերել։ Ինձ է ուզում։ Այդ իրան եմ ատենց ասել, բայց քեզ ասում եմ, որ աղջկանցս յանտուր, ուզմեց հիմա ասեմ ինչ ես մտացում, մտացում ես թու ես ինչ խալաթեր արեցի եկա, չէ? Ոտը սաղ գոքորներ էլի գնահա գնը։ Ինչ էիք նայում։ Մի սիրո պատմություն, որ կոչվումա հիշողությունը կկորի, բայց սերը ոչ։ Հայկական, թե ամերիկական։ Հայ ամերիկյան։ Լսի, ինչ էի ուզում ասեի։ Հա, մի 15 րոպեով պարասրայիկում չգնաս, էլի։ Ինչի չգնամ որ։ Դե, տգլոր աղջիկ կա։ Մա ինչի չգնամ որ։ Ասում եմ աղջիկ, տղա կա, սիրուն, սիմպաթիշնի, բայց տգլոր չի, կարաս չգնաս։ Ինձ ինչ ես ասում, գնա աղջիկներին ասա։ Հա, ճիշտ ես ասում, բայց դու էլ մի գնա, հա։ Միստր Մորիսը շատ է հավանել ձեր գործարանը, բայց այս պահին չի ցանկանում այն գնել։ Ոչ չի կարող գնել։ Աղբի ջան, մի բան արա թող առնի, եթե չառնի, ես կքաշվեմ։ Դու իրան ասա, եթե պետք է մի 20 հատ էլ աշխատող, հետո ծախեմ, մինակ թե այդ գնով առնի։ Maybe you think a little more, Mr. Morris? Մորիս ջան, մորը սարև չքաշես։ Oh, what a nice surprise. Do you also like Japanese shrubs? Ինչպեսի անակնկալ դուք եք սիրում ճապոնական թրեր։ Oh yes, հա, իհարկե։ Բա իմպորտ է, այսպես թրով են կտրել։ He say Dr. Cuttaface, numbical cart with the Japanese swat. Is tura հատուկ ձեր համար ենք բերել վերնիս վերին Ճապոնիայից։ He say to bring this word from your Japan special for you. Oh, thank you so much. I hope we can make a deal. We had the same tales.
հիանալի է շնորհակալություն է հայտնում եւ ասում է որ նույն ճաշակը ունեք եւ կարող է համաձայնության գաք։ Ռուզան, այս երկու ախմախին երկու հատ սուրբ էր։ Կներեք, մի ախմախին ես թարգմանիչն եմ։ Օհ, մեկ ախմախին մի հատ սուրբ էր։ Ես էլ սուրտից չէ հրաժարվի։ Շուտկի երկու ախմախներ։ Գար, զգում ես ամեն ինչ ինչ արագը փոխվում մեր մոտ։ Հա, ամեն ինչ բացի քեզանից։ Դու էլի տես դանդաղ ես փոխվում։ Դու հիշում ես, որ ես դանդաղ էի փոխվում։ Հա, քո մասին մենակ էտ եմ հիշում։ Մի աղջիկ կա ուղղակի, որ իրանից ոչ մի բան չեմ հիշում։ Բայց ինչ-որ բան հուշում է ինձ, որ հենց իրանից պետք է հիշեմ։ Գար, ով է այդ աղջիկը։ Չգիտեմ, ախր, ասում եմ, չեմ հիշում։ Շասկացես։ Չի չորացել։ Շասկացե։ Ահ, ես մի ասրաշ չի։ Լավ։ Եթե հիմա էլ չչորացակ, ուրեմն մամիկ տղա, դու թացը չորից չես տարբերում։ Ցավոտս ցավում։ Դեմքիցը դատելով շատ ուժ է։ Ինչ ա եղել արյուշ։ Պարապում էի դալիճում, անտր շատ ռա արեցի, ոտքս հոլորվեց, նենց եմ ընկել։ Բա որ տենց բարդ բարեր ես օգտագործում, լեզու չի հոլորվում։ Ավելի լավ դրա փոխարեն օգնեք Տարեկ հանդերձարան, որ փոխվեմ գնամ տուն էլի։ Հրաչո ջան, մեր քվորը տանես հանդերձարան։ Հա։ Գոքուր ինչի ես նեղություն տալիս Հրաչին։ Դու էլ օգնի տարելի։ Ախ, ես կհասցնեմ դեռ քեզ իմ ձեռքերի վրա տանեմ։ Հա։ Ինչ նկատի ունես որ։ Ախ, օրը մեջ ոտ է սոլորում։ Մի օր թող հրաչը տանի, մի օր ես։ Ախր այդ ցավը տանեմ, ինչ ես քեզ այդքան տանջում։ Հոգես չոլից չեն գտել։ Անհանգստանում ես ինձ համար, հա։ Դո չէ, հա, ուղղակի սկորի պետք է կանչենք, սկորին քաղմաս բերի, անհամզզվելի թեմաների մեջ ենք ընկնելու, արյուշ ջան, լավ էլի։ Դու ինչ սկսել ես աշխատել, լրիվ մոռացել ես բարի դպրոցի մասին։ Ուայ, չէ, դա ի՞նչ ես ասում, արյուշ ջան, ես միշտ էլ հիշում եմ բարի դպրոցը։ Հա։ Ոնց բարի դպրոցը իմ սրտում է, ոնց կմոռանամ։ Բարի դպրոցը ասելով նկատի ունես Բարի դպրոց, չէ՞։ Բարի դպրոց ասելով նկատի ունեմ ստեղի բուֆետը, իսկ ավելի կոնկրետ անվճար սուրճը։ Ուվերջ։ Չէ, իհարկե չէ։ Նաև բարը, առանց որի ես հոգևոր սով եմ ապրում։ Հրաչ, ինձ թվում է դու արդեն կարաս գնաս, հա։ Չէ, լավ։ Գոքոր, իսկ ձեր այդ աշխատանքի տեղը մենակ տղաներով եք, չէ՞ աշխատում։ Չէ, ինչի՞, երկու հատ էլ գեղեցկուհի ունենք։ Իսկ կոնց գեղեցկուհի է։ Դե մեկը գեղեցկուհի է, այն մեկն էլ լավ սիրտ ունի։ Հիմա հասկանում եմ, ինչի է սկսել ուշուշ գալ մեր մոտ։ Չէ, իրականում այն մեկն էլ է գեղեցկուհի։
Էլիզա, պաստորեն բոլոր հարցերիս պատասխանը ստեղը։ Գարիկ? Գարիկ, Գարիկ, էրեղ եք Գարիկի ուշքը գնացել է։ Արը բնավորություն գիտ սարկետ ստվել։ Իսկ արդացել է, դրա համար էլ ուշքը գնացել է։ Չէ, գոք, նամակը բացած չի։ Ես լրիվ ուրիշ հոտ եմ արդում ստեղից։ Երեխեք, կարող ես սրանցից է։ Դրանցից չի, ես լարերից է։ Հոսանք նախպել Գարիկին։ Հոսանքը արվելուց գոնե հիշողությունը հետ չգա։ Որ հետ գա դու ես գնալու այն աշխարհ ու շատ երկար ժամանակով։ Երեխ, ի՞նչ եք խոսում, հետ բերեք Գարիկին։ Առաջին պատահած տարբերակը հետ էր։ Հա բա, դու էլ միացի, հոսանքին խփածին պետք է հոսանքին հակառակ ուղղությամբ խփես, որ հետ գա։ Բայց արդեն ուշքի երեք է, ինչի խփեցիր։ Էդ էլ ուրիշ իրարին ձեր տալու համար։ Գարիկ, դու կարդացել ես իմ անձնական նամակագրությունը։ Չէ, չասցրի։ Գարիկ ջան, ո՞նց ես։ Լավ եմ, դու։ Լավ, երեխեք, ես ո՞վ է իր գուլպաները բերել փրել ստեղ։ Ես գուլպաները, ես էլ գիտեմ, թե բաստուրմը։ Էսի, էսի ընկեր մամիկին է երեխեք, դրա համար չէր թողնում ստեղ գայինք։ Արա, դրանք ամբողջ օրը պապյանի հետ լվացք են անում, լվացքը փռելու տեղն ինչա չունեն։ Տրեք ջան, ազնիվ խոսք ես չգիտեի, որ էդ ինչի տակացվում։ Ազնիվ խոսք ես գիտեի, որ էդ ինչի տակացվում է։ Այն ինչ եմ խոսում է, տրեք, բան չանեք էլի։ Գարիկը ոնց է։ Հոսանքը նենց էր խփել, նա ասկիներիցը չուտ չորացավ։ Տրեք ջան, բայ ինչ անեմ ձեր համար, Գարիկի համար։ Մամիկ ջան, դու մեր համար էլ, Գարիկի համար էլ ինչ պետք է արդեն արել ես, ապրես։ Այսինքն էր։ Դե դուք որ հոսանքը չմիացնեիք, Գարիկը միաց շատ կարևոր բաներ իմանալու, որ պետք է չիմանար։ Եհ, հետ ինչ է, հետ ինչ թեմա է, ապա, Հայ ամերիկյան։ Բայց խնդրում եմ էլի, հաջորդ անգամ ձեր գրուպաները ուրիշտեղ չորացրեք։ Հա, խնդիր չկա, կտանեմ ին բուֆետի բաժակներին սուշիլկից կփռեմ։ Լավ, ախր ես թռնեմ գործի, չասեմ գլուխը պահում։ Գլուխ պահելը ո՞նց, ընդհանրապես գործի չես գնաց այսօր։ Դե եթե ասում էլի, գնամ մի հատ գլուխս ցույց տամ, չասեմ պահումը։ Ես այդքան ամեն ինչ անում եմ, որ Գոքորը ինձ ուշադրություն դարձնի, իսկ ինքը փորձը ցույց է տվել, որ ինչքան բանի տեղ չես դնում, այդքան ընկնում է քո հետևից։ Հա, որ։ Հա, իմ փորձից եմ ասում, հա։ Հա, բայց դու ինչքան հրաչին բանի տեղ չես դրել, ինքը քո հետևից չի ընկել։ Հրաչ բացառություն է։ Ուֆ։ Ինձ թվում է Գոքորն էլ է բացառություն։ Դե իրանք երեք ընկերներով բացառություն են։ Գիտես, չէ՞, ասում է իրանց աշխատանքի վայրում գեղեցկուհիներ են։ Պա, դու էլ հավատացիր։ Կարող է ճիշտ ասում։ Մամիկ։ Ջանիկ։ Ուրիշ տեղ չկար լվացք փռելու։ Թագավորը դստեր օգնական ջան, ասի այդ սուշիլկին փռեմ, որ շուտ չորանա։ Ամեն անջատած էր, միացրեցի, որ աշխատի։ Այսինքն ո՞նց անջատած էր։ Մի րոպե,
քեզ թվում է, մենք դա միացնում ենք ու երեխային հոսանքարարում ենք, հա? Չենելի ջան, ի՞նչ հոսանքարարել։ Դե ասի երեխեքը դրոբից բռնվեն տականան, էլի։ Այն որ ասում են երեխեքը տականան, պարեն։ Մնում տականում են, էլի։ Բայց մամա ջան։ Հաճո։ Քեզ ո՞նց են ստեղ գործի ընդունել։ Հե, քավորը սա տեղավորել։ Այն ժամանակ քավոր սանիկի երկիր էր, լավ հասկացանք, հա։ Բա հիմա մամիկ։ Նելի ջան, ինչի դու չգիտես, որ ամեն իրավիճակից էլ ելք կա։ Հո շատ չեմ ուշացել Մայքլ ջան։ Չէ, ինչի մասին է խոսքը։ Ընդամենը 4 ժամ։ 4 ժամ։ Եղած մինչա որ ես էլ արդեն ուզում էի նեղվել։ Բայց դու ինչ ես այն Հայաստանցու դեմքով կոմոդ հեղափոխությունը բանա չի եղել։ Իկան ստիպել որ նորից հին Հայաստանցու դեմք ընդունեմ։ Ինչի՞։ Կարող է ինքն 55-ի մեջ եղել։ Իրան մի քիչ չորա պահում սառնա։ Չոր։ Սառը կարող է մեռելա։ Լավ դատ չեմ, լավ, դες ո՞նց են կանում։ Հիմա բոլոր աշխատողներին ցրում ես, դու էլ գնում ես։ Ես ամեն ինչ կկազմակերպեմ ու քեզ կկանչեմ, լավ։ Հա, բայց հիմա աշխատանքային ժամ է, ո՞նց ցրեմ։ Ո՞նց ցրես։ Հաց ո՞նց ցրես։ Ախր էլ ջրցանով ցրելն էլ ակտուալ չի, է որ ասեմ ջրցանով։ Հասկացա։ Ասա բոլորով գնում ենք վարչապետին, տեսնենք պես ո՞նց էլ միանգամից բոլորը վազելով դուրս գալիս։ Ճիշտ է։ Բայց ինչի՞ են զարմացար։ Դե երևի քո պապայի անունը դնենք էլի։ Շեֆ։ Իսկ մտածել ես քան երեխա ենք ունենում։ Մեր դեպքում շեֆը ինչքան ասա։ Լուրջ դա։ Դե ան ես երեխա շատ եմ սիրում։ Էնպես որ մի երեխա հաստատ կունենանք։ Մտածում եմ մի երեխան քիչ է։ Մենք պետք է ունենանք 4 երեխա։ Բայց որ 4-ին է դու ունենաս։ Կներես։ Ալ Վիկա ջան։ Կյանքը շատ կարճ եւ անկանխատեսելի մի երևույթ է։ Այսօր կաս, վաղը կարող է զանգում են, ինչ որ պաշտոն են առաջարկում։ Ասածս որնա, պետք չի մեռնել առանց սեր տեսնելու, սեր ճաշակելու, սեր ապրելու, ինչու ոչ, նաև ես գնում եմ հերանցս տունը ասելու։ Վայ գոք, բայց ինչ հումորով տղա ես դու։ Գիտեմ, գիտեմ, ցավը տանեմ, գիտեմ, բայց դու պետքա Մայքլի սրտին նշան բռնես։ Քո թիրախը պետքա լինի Մայքլի սիրտը։ Մեղքը այդ տղեն, տնորեն տղա է։ Գոք, ես ամեն ինչը դու ես կազմակերպել իմ համար։ Հա, ավել ճիշտ է, ես եմ կազմակերպել, բայց քո համար չէ, Մայքլի համար։ Քո ու Մայքլի համար նկատի ունեմ, էլի։ Ու հեսա Մայքլը կգա, ես կգնամ, ու դու աշխատի, որ քո սիրտը կպնի Մայքլին, լավ։ Էգո, այդ հո աշխատելով չի։ Լսի, արի ես ու դու թռնենք, թող Մայքլը գտնես, ստեղ չենք։ Դրե գելի գլխին ավետարան եմ կարդում, ասում է ես քեզ սիրում եմ։ Ընկերուհի դեր։ Չէ, ընկերուհի չէր։ Ավելի ճիշտ ընթացքի մեջ է, էլի հիմա բանակցային գործընթացի մեջ ենք։ Ինչ բանակցային գործընթաց։ Բանակցային գործընթացը ինչի են գովերանս։ Հանես, ինչ ներքին քաղաքական լարվածություն է մոտս։ Սոն ջան, կոշիկները հանել ենք։ Գիտեմ, որ հանել եք։ Հիմա մտեք լվացվեք, փոխվեք ու անցեք։ Հաց ուտելու։ Մաքրություն անելու։ Ինչ հաց ուտել։ Սոնա ջան, կարող եք գիտես քո համար ստեղ էժան աշխատող ստերուկներ ենք։ Հա։ Հա՞ու։
Արջկա։ Վիկան գնալուց առաջ բան չասեց, ասեց բարևներ Մայքլին։ Բայց այդ դեպքում ինչի գնաց։ Իմացավ գալու ես գնաց։ Այսինքն չի ուզում ինձ տեսնի։ Տենց բան չի ասել։ Ստացվում է, որ ինձ չի մերժել։ Չէ, չի մերժել։ Բայց եթե դուխով քայլ չանես, կարող է մերժի։ Գործը ո՞նց անցավ, Գոգ։ Անցնցում։ Առանց բոյկոտի։ Եվ առանց սադրանքների։ Անիտաներ։ Ձև չկա։ Անհնար է, դու Անիտայի զանգից այսքան ուրախանայիր։ Դու հրաչ չես։ Ինչ էր ասում։ Ասում է, շեֆը նվերը շատ հավանել է ու նվիրել է արտասահմանցի հյուրերին։ Ու դա նպաստել է նրան, որ այս արտասահմանցիները գործարկանեն շեֆի հետ։ Արա, վերջապես էս վատ տրամադրությունս հրաժարական տվեց։ Հրաչ։ Բան արա։ Կար մի հատ բացես։ Սանդ գնաս։ Գոգ։ Այս էր դուրը ինչի ասենց հեշ ջարդվում։ Ընդհանրապես չտանջվեցի։ Չինաստանից, հա։ Սեքընդ հենդից է, Սլավիկ ջան։ Սլավիկ, ես թուրը ինչի է մոտդ։ Բերել եմ ոտիտ մատերիս մեկը, կդրեմ տանեմ շեֆին տամ։ Ես քո խոսքը կդրեմ մի հատ շաքարով։ Բա ինչ եք որոշել մեր գառնուկին մատաղանեք։ Ինչու՞ ասաց։ Դրա ոտը հեչ խերով չէր, գնա կդրի բեր։ Ես էլ մի կերպ համոզեցի, գոնե ոդի մատը կդրեմ։ Հոպեց, ինչի։ Հալավ մի նեղվի, մատը էլի։ Պարզում այս տապորները ճոգել էին, որ ես տապորը գնաց է վերնիսաժից, ինչ-որ մի հատ տապորը առե, ու դրա պատճառով էլ շեֆի զավոդը չառան։ Գարիկ, ոգշում ոտը բացի կդրեմ էթամ։ Այսօր էլի տուն կա մտնելու, ժամանակ չկա։ Սլավիկ, մի րոպե չանես, հա։ Գնացեք դուրսը կտրեք, հատակը նորենք մաքրել։ Հալավ հանգստացեք, արա, կատակի է հանգստ։ Հաստատ հիմա մատը չես կտրելու։ Լավ չես, արա, բայց ընդունակ եմ տենց բաների։ Ես ես տեղից հետո էլի տեղ կա մտնելու, ընդեղ էլ մատ պետի կդրեմ, մի հատ ավել կկդրեմ, շեֆին կասեմ քոնն է, բա այլ որ ուրվա հարևանդեն։ Մերսի շատ, Սլավիկ ջան, ամեն անգամ ոտրես լվալուց քեզ կհիշի։ Տղեկ, հնգական սերիալը սկսել է։ Ոնց, էլ լավ չկա։ Երեխեք, վարչապետը լայվ է մտել։